Շնորհակալություն, բարգավաճ Հայաստան, խորհրդանական խմբակցությունը եւս այս ոլորտը կարգավորող մի քանի օրենսդրական նախաձեռնություն է ներկայացրել, որոնք բոլորն էլ մերժվել են։ Այդուհանդերձ մենք ողջունում ենք, որ խնդիրը, որը ուղղակի օրենք կաթվածի էր հասցնում Հայաստանի Հանրապետության 100 հազարավոր վարորդների, մարդիկ երազում արդեն հոծ գիծ էին տեսնում, հոծ գիծ, կարմիր այդ գծանշաններ, արագաչափ, հոծ գիծ, վարորդներ կան, որ ուղղակի որ այդ երեք այս հասկացությունը, այդ երեք բառերը մարդկանց մոտ արդեն իներցիայով սարսափ է առաջացնում։ Գիտեք, ոչ մի բան մեր մոտ այնքան ջանադիր չէր արվում, ինչքան առավոտները տեսնում ենք, թե ինչպիսի ջանադրությամբ էին թարմացնում հոծ գծերը, որովհետև ամեն հոծ գծի հետ 1 մմ-անոց կոնտակտը մտերմիկ անգամ անվադողի թփածրած արդեն 5000 դրամ էր։ Ոչ մեկը իր պարտականությունը մեր երկրում այդքան պարտաժանած չէր անում, ինչքան ամեն առավոտ հոծ գծերի սպիտակը թարմացնել, որպիսի, կրկնում եմ, 1 մմ անցումը հոծ գծերի անվադողի կարողանային տուգանել 5000 դրամ։ Իսկ բոլորս էլ հասկանում ենք, որ հայաստանյան երթեւեկության պայմաններում անգամ շումախերը չէր կարողանա այնպես անել, որ որևէ հոծ գիծ չտեղորեր եւ օրական մի քանի տուգանքի չարժանանար։ Համաձայն եմ իմ գործընկերների հետ, որ առաջարկված նախագիծը ոլորտում առկա պրոբլեմները ամբողջապես չի կարգավորում, բայց այն որ սա որոշակիորեն հատկապես Տիկին Հովանիսյան հոծ գծերի մասով խնդիրը ուղղակիորեն որոշակիորեն լուծում է, սա միանշանակ է։ Երկրորդ խնդիրը, որը անպայմանորեն կրկին բարգավաճ Հայաստանը բարձրացնելու է, դա տուգանքների չափը կրկին նվազեցնելն է, որովհետև այո, մեկ անգամ մենք գնացինք տուգանքները որոշակի ուրեմն կիսելու ճանապարհով, բայց այդուհանդերձ տուգանքները շարունակում են այսօր մնալ չափազանց մեծ, հաշվի առնելով Հայաստանում թե միջին աշխատավարձը, թե ընդհանրապես քաղաքացու եկամուտը, որը ուղղակիորեն կատաստրոֆիկ է, եւ մեկ էլ ցավում եմ, որ իմ առաջարկը ոչ սթափ վիճակում գտնվող վարորդների դեպքում շատ ավելի խստացնել չընդունվեց, որովհետեւ ես եւս տիրապետում եմ նշալ վիճակագրությանը, ուղղակիորեն պիտի նրանց հանդեպ պատիժը լիներ շատ ավելի խիստ, որովհետեւ մենք նույն վիճակագրությանը տիրապետում ենք, թե ովքեր են եւ ում արտոնյա, որ արտոնյալների արտոնյա զավակներն են հիմնականում այդ ոչ թափ վիճակով արված օրինախախտումների եւ ցավոք սրտի մարդկային զոհերի ելքով ավարտված վթարների, այսպես ասած, ճակերտավոր հերոսները։ Բնականաբար բարգավաճ Հայաստանը քվեարկելու է կողմ առաջարկվող նախագծին եւ անպայմանորեն մենք նոր նստաշրջանում կրկին ներկայացնելու ենք նախագիծ տուգանքները նվազեցնելու վերաբերյալ, որտեղ այսօր եւս տուգանքները շարունակում են բարձր մնալ Հայաստանի Հանրապետության քաղաքացու համար, բայց այնինչ արդեն առաջարկվել է, իհարկե դրական է, իհարկե բարելավում է, եւ ես հույս ունեմ, որ մեր վարորդները նախատոնական օրերին գոնե երազում այլևս հոծ գիծ չեն տեսնի։ Շնորհակալություն։ Հաջորդը Զարուհի Փոստանջան, գալիճում չի Տիկին Փոստանջանը, պարոն Նահապետյան, եկեք Ապնջումից դուք շառնակեք, հիմա եկեք, դուք շառնակեք, համեցեք, համեցեք, այո, ունենք 2 րոպե, ժամանակը շատ թանկ է, համեցեք, պարոն Նահապետյան,